Ելույթը երկու մասի կբաժանեմ։ Մեկը, քանի որ այսօր հայտարարությունների ֆորմատ չկա, կանդրադառնամ պարոն Գալջյանի երեկվա հրապարակմանը, մյուսը կանդրադառնամ խնդրին, էլի։ Շնորհավորում եմ ձեզ, Իլոն Մասկը կամ Վենսին ասեք, որ սենց տաղանդներ ունենք մենք Երևանի քաղաքապետարանում, որ հասարակական տրանսպորտը անցնելու է ջրածնային տրանսպորտի։ Հասկանում եք դուք ինչ տիտաններ, ինչ գիգանտներ եք, էլի, ուրիշ բան չունեմ ասելու, որովհետև այս ձեր զարգացման ծրագրի մեջ այտենց բան եք գրել։ Գրել եք հասարակական տրանսպորտի 35%-ը անցում է կատարվում էլեկտրական եւ ջրածնային ինչ որ տրանսպորտի։ Օդի մեջ եք թռնելու, ինչ եք անելու, չգիտեմ։ Կայուն զարգացման ծրագրի մեջ, նորից եմ ասում, չկար նոր աղբավայրի կառուցման մասին տենց առարկայական բնութագրող փաստ։ Պրոստը չկար։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում, ինչ եք ուզում անեք։ Հաջորդը, որ գրել եք, որ Երևանի ավտոբուսների փոխարինման ծրագիրը ընդամենը 25 միլիոն եվրո է, խորին հարգանքով տիկին Հայկազյանին, 25 միլիոն եվրոյով Երևանի տրանսպորտը խելքի գլխին չեք կարող բերել։ Ինչքան է շատ, որոշ մարդիկ երազեն, որ կկարողանան։ Ճանապարհային հանգույցները գրել եք, ինչ խոսք տվել է, չեն արել ՔՊ-ն։ Այդ մոտակա շարքն է իմ սկսվելու, ՔՊ-ի նախընտրական խոստումները, տող առ տող ու չկատարած արարքները։ Ծիծեռնակաբերդի տարածքը մինչև մի չեք կարողանում բաժանել, որն ումն է։ Գնում ասում ես, ինչ չորացած հատված է, քաղաքապետարանն ասում է, այդ իմը չի, չգիտեմ, թանգարանինն է, թանգարանն ասում է, այդ իմը չի, պետգույքինն է, պետգույքն ասում է, իմը չի, չգիտեմ, համալիրինն է։ Իրար վրա գցելով ֆռում են, չես կարող հասկանաս ոնց ինչ է։ Հեղատար համակարգի վերաբերյալ էսա գարուն է գալիս, ժողովուրդ, ու անսպասելի անձրևներ են գալի, ու որ նշվում է, որ չկա հեղատար համակարգի քարտեզ, մեռա ասելով, որ Երևան նախագծին ավել փող տվեք բյուջեի ժամանակ, ցղկվա ասելով, որ տվեք, գոնե տեղ փող ծախսեք, որ Երևանը նորմալ հատակագիծ ունենա։ Է լսել է, կամ լսել են, տեղ հասել է, չգիտեմ, դուք պատասխանեք։ Հետո մյուսը, որ ասում եք, հանձնաժողովներին խոսացեք, հանձնաժողովների ժամանակ վախից երկու հարց չեք թողում ավել տանք, բերի անցկացրել եք։ Բյուջեն 400 միլիոն դոլարը չեք թողում քննարկեք։ Այսօրվա կարևորագույն հարցերից, որ ասում ենք մարդուն արտոնություն եք տալիս շինարարներին, թող քաղաքացին իմանա, այս 8 միլիարդ դրամ էս վերջում այս տարի ավելացել է մարդկանց գույքարկը իրանց վրա, 8 միլիարդի շուրջ 8 միլիարդ։ Էդի եկեք անենք։ Պաշտոնապես դիմում եմ, որ պիտի դիմվի կառավարությանը, ազգային ժողովում այդ բեռը հանվի մարդկանց վրայից ու վերջ։ Էս ասում եմ, էլի ամոթ է սենց բերել, սենց կարևորագույն փաստաթուղթ 250 էջանոց, ասել մի օրվա մեջ պետք է կարդաք, կարծիք ասեք։ Դրանով ձեր մասին եք կարծիք ձևավորում դուք ամբողջությամբ։ Հիմի պարոն Գալջյան, եկա իմ սիրած թեմային՝ մանկապարտեզներին։ Այդ որ ասում եմ, նախ շնորհակալություն ձեզ, որ դուք ապացուցեցիք, որ դատախազությունը, ՀԿՑ-ն, հակակոռուպցիոնը, ԿՊՑ-ն, ԳԼՑ-ն, ինչ ուզում եք ասեք, 8 տարի չգիտեմ ինչի հետ են խաղացել։ Գլուխներն են քորել, բայց 70 մանկապարտեզից մի հատ չեք կարածել հետ բերեք։ Ձեր քաղաքական թիմին եմ ասում, բա գնայիք բերեիք, բա բռնեիք դատեիք։ Ում վրա եք մունատ գալիս, որ էդի եմ ուզում հասկանալ։ Եթե մտածում եք, որ Մեսրոպը կաշկանդված է էդի քննարկելու, շատ սխալվում եք չարաբար։ Այդ որ ասում եք մանկապարտեզ են տվել, էս են արել դուք օրինակի համար, պարոն Գալջյան։ Բա մի հատ հարց եմ տալիս, ձեր դատախազությունն ու քննչական կոմիտեն զապիս պետք է լինի, որ մոնտաժ անի, մարդկանց վրա գործ հարուցի։ Թե գնան ասեն ստորացել ենք, մարդուն մեղադրանք առաջադրեն։ Բա գնայիք բերեիք մանկապարտեզ, մունատ գալն ում վրա եք գնում գալիս։ Կամ այդ ինչ եք որոշել, որ 97-ից մինչև, չգիտեմ, կեսն եք բան արել։ Ուրիշ ժամանակ կլի, մաթեմատիկայից շատ վատ եք, չեք կարող հաշվել, որ 26 տարի է, ասում եք 30 տարի նախկինները, բա 30 տարին չէ, մինչև հիմի քննարկեք ինչ ա եղել։ Խի չեք արել, խի եք սենց ընտրովյու կամ չգիտեմ ինչ անում։ Ու նորից ասեմ, դատախազություն, Աննա Վարդապետյան ու մնացածներ, սաղը իրար հետ, բիրիկ, ԱԱՑ-ից բռնած, այդ 70 մանկապարտեզներից 8 տարվա մեջ մի հատ խի հետ չեք բերել։ Չեմ տեսել ստեղ ինձանից բացի մեկը, որ խոսացած լինի մանկապարտեզների թեմանից։ Բռնեք, դատեք, հետ բերեք։ Կաշկանդված ենք, ոչ, ձեր հետ միասին, հրամայականով էլ կասեմ, պիտի հետ վերադարձվի այդ մանկապարտեզները։ Մի հատ էլ լուրջ դեմքով, չգիտեմ, իմ հետ պոլեմիկա ու առաջինը կգնաք Նիկոլ Փաշինյանի քավորի մանկապարտեզը հետ կբերեք։ Չնայած օբյեկտիվության տեսակետից որ լինեմ, միակ երեզակիններից է, որ հիմա էլ է մանկապարտեզ ծառայում, թե կրթական մշակույթի համար է ծառայում։ Եթե չգիտեք, Բանգլադեշում է։ Կգնաք 95 մանկապարտեզի կողքն է, կտանեմ ցույց կտամ ձեզ։ Նորից եմ կրկնում, դուխ ունեցեք առաջինը, գնացեք Նիկոլ Փաշինյանի քավորի մանկապարտեզը հետ բերեք առաջինը։ Ու այդ մանկապարտեզները պիտի վերադառնա երեխեքին, սաղ ծերից ծեր։ Ես եթե լինեի իշխանության, հիմա բերած կլինեի ետի։ Եղավ 8 տարվա մեջ ես հայտ չեմ ներկայացրել երբևիցե, հասկացաք, այդ է տարբերությունը։ Իսկ դուք ներկայացրել եք, այդ խոստումներով եք եկել ու խաբել եք քաղաքացուն։ Գնացեք, բերեք։ Հասկացար չէ, հասկացաք։ Իզաբելա Աբգարյան։